Պարզես հարգելի քաղաքացիներ, ինչպես գիտեք, օրեր առաջ գործընկերներիս պարոն Բաբաջյանի և պարոն Թևոսյանի հետ օրենքի նախագիծը դրեցինք շրջանառության մեջ, որը կոչվում է տեսալուսողական մեդիայի մասին օրենքի նախագիծ։ Գիտեք, որ դեռևս նախորդ տարվանից բազմիցս խոսել ենք հեռուստատեսության և ռադիոյի ոլորտում փոփոխությունների անհրաժեշտության մասին, տեղի են ունեցել խորհրդարանական լսումներ և շուրջ մեկամյա աշխատանքի արդյունքում, ինչպես պատգամավորների, այնպես էլ հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի, նաև հասարակական սեկտորը ներկայացնող գործընկերների հետ համատեղ գործունեության արդյունքում այսօր ունենք օրենքի նախագիծ։ Մենք քանիցս հանդես ենք եկել հայտարարությամբ, որ գործող հեռուստատեսության և ռադիոյի մասին օրենքը այլևս հնացած է և ունակ չէ լուծելու հեռուստաեթերի և դրա բովանդակության առջև ծառացած նոր մարտահրավերները և դրանց խնդիրները, հետևաբար մենք հանդես եկանք քաղաքական հայտարարությամբ, նշելով, որ ունենալու ենք բոլորովին նոր օրենք, որը հնարավորություն թույլ կտա մեզ վերահսկելու այդ դաշտը, խաղի նոր կանոններ հաստատելու ուրեմն բոլոր կողմերի համար, արդար կանոններ և արդեն օրենքի նախագիծը շրջանառության մեջ է դրված։ Հույս ունենք, որ առաջիկա 1-2 ամիսների ընթացքում օրենքի նախագծի հետ կապված նոր առաջարկներ կստանանք, որևէ կաշկանդվածություն չունենք բոլոր առողջ և օգտակար առաջարկները զետեղելու նախագծում և այժմ առաջարկում եմ գործընկերոջս պարոն Թևոսյանին, որը ըստ իս ամենամեծ ավանդը ունի օրենքի նախագծում, առավել մանրամասն ներկայացնել այն հիմնական ուղղությունները օրենքի նախագծի, երբ որ առհասարակ տեսալսողական մեդիայի մասին օրենքի իմաստը և նպատակը ձեզ ներկայացնի այժմ։ Շնորհակալություն, ձեզնից նույնպես շնորհակալություն ուշադրության համար, այստեղ յուրաքանչյուրը ունեցել է այնքան ավանդ կամ այնքան ներդրում, որքան կարողացել կամ ներել է հնարավորությունները, իմ ուսերին դրված է եղել հիմնականում սևագործի, շնորհակալություն իմ գործընկերներին, որոնք մեծապես նպաստել են կոնցեպտի մշակմանը և ներկայացմանը, որի մասին և հիմա կխոսենք, Ուրեմն մենք ինչ ենք մտածել, որ ճիշտ է լինի, որպեսզի մեդիա դաշտի տնտեսական հատվածը մենք կարողանանք տարանջատել բովանդակային հատվածից, մենք այդ դաշտում խաղացող գոյություն ունեցող ընկերությունները հիմնականում բաժանել ենք երկու խմբի։ Մի խումբը դա կոնտենտ արտադրողներ, մյուս խումբը դա այն ինֆրաստրուկտուրաներն են, ենթակառուցվածքներն են, որոնցով այդ կոնտենտը հասնում է հանրությանը։ Նախ պիտի նշեմ, որ կարգավորման ենթակա չէ այս օրենքով որևէ ուրեմն մեդիածառայություն կամ զանգվածային լրատվության միջոց, որը տալիս է վիդեոարտադրանք, բայց օգտվում է ինտերնետ հոսթինգների ծառայություն։ Ներողություն։ Եվ ինտերնետ տիրույթում գործող ուրեմն հոսթինգների ծառայությունից օգտվող ընկերությունները այս օրենքով կարգավորման ենթակա չեն, այսինքն YouTube-ը, առանձին վերցրած կայքեր, որտեղ տեղադրվում են սեփական արտադրության տեսալսողական հաղորդումներ կամ նյութեր, նրանք այս օրենքով կարգավորման առարկա չեն։ Ուրեմն կարգավորվում են այն ենթակառուցվածքները, որոնցով հեռարձակվում են մեդիա ծառայությունները ուղիղ կապ հաստատելով հանրության հետ կամ կոնկրետ, ինչպես օրենքում նշված է, օգտատիրոջ հետ։ Մենք այդպիսիք ունենք որպես գործիքակազմ հանրային մուլտիպլեքսը այս պահի դրությամբ հեռուստաաշտարակն է, որով այս պահի դրությամբ հեռարձակվում է մեր հեռուստաալիքների մեծամասնությունը։ Կարող ենք ունենալ մասնավոր մուլտիպլեքսներ, օրենքում սահմանված է, այսինքն նոր փոքրիկ աշտարակների, այսպես պայմանականորեն ասած, խմբեր, որոնք կօգնեն մարզերում առանձին հեռուստաընկերությունների հեռարձակմանը, և ցանցային օպերատորներ ունենք, որոնք մենք անվանում ենք կաբելայիններ, որ կամ ցանցով, կամ մալուխով, կամ
փոքրիկ հաճախականությունների փոխանցմամբ մեզ մատակարարում են հեռուստակոնտենտ, իսկ արտադրողները արդեն որոնց մենք անվանել ենք տեսալսողական մեդիա ծառայություններ, դրանք հենց այն ընկերություններն են, որոնք արտադրում են կոնտենտը եւ հանձնում են, որպեսզի դա հասնի հեռուստաընկերություններին։ Եվ այս պարագայում շատ հեշտացել է մեր գործը, որովհետև բովանդակային հատվածի նկատմամբ պատասխանատվությունը հիմնականում դրվում է կոնտենտ արտադրողների ուրեմն ուսերին, այլ ոչ թե այդ կոնտենտը, այդ հաղորդումները, այդ նյութը տարածողների ուսերին։ Հիմնականում ազատականացված է տեսալսողական մեդիա դաշտի գործող անձանց գործունեությունը, սակայն բացառությամբ այն դեպքերի, երբ որ մենք ունենք որոշակի սահմանափակ կարողություններ, իդեմս օրինակ հանրային մուլտիպլեքսում առկա սլոթերի կամ ներողություն, այս պահի դրությամբ ուրեմն մենք ունենք մի քանի կրկնեմ հանրային սահմանափակ ուրեմն նշանակությամբ գործիքներ, որոնց հետ կապված պետք է հայտարարվեն բնականաբար մրցույթներ, որպեսզի հասկանալի լինի, թե այդ սահմանափակ քանակությամբ հնարավորություններից ովքեր են օգտվելու եւ ովքեր ցավոք սրտի չեն կարողանա։ Մնացած բոլոր դեպքերում, երբ այդ սահմանափակումը չկա նաեւ սահմանափակում լիցենզավորման հետ կապված։ Այսինքն մեդիա ծառայությունը կարող է հեղինակազորվել հանձնաժողովի կողմից որպես ընկերություն, որը արտադրելու է ուրեմն կոնտենտ, հեռուստա կոնտենտ կամ ձայնային կոնտենտ։ Եվ եթե նա չի ուզում մասնակցել սահմանափակ քանակությամբ ռեսուրսի օգտագործման մրցույթին, նա կարող է ազատ հեռարձակվել ցանցային օպերատորներով։ Փոխարենը ցանցային օպերատորներն են ստանում լիցենզիա եւ որոշակի պարտավորություններ են ստանձնում չհեռարձակել այնպիսի կոնտենտ, այնպիսի չաշխատել, այսպես ասած, չհամագործակցել այն մեդիա ծառայությունների հետ տեսալսողական, որոնք Հայաստանի Հանրապետության օրենսդրությանը հակասող ուրեմն նյութեր կարող են տարածել, դիցուք ատելության խոսք, դիցուք բռնության քարոզ, դիցուք պոռնոգրական նյութեր եւ այլն եւ այսպես շարունակ։ Եվ տեսեք, մի փոքրիկ մոդելի մասին էլ կուզեի խոսել, որը կարծում եմ, որ տնտեսվարողների համար կարևոր է։ Այստեղ մենք փոխել ենք դիստրիբյուտորների կողմից Հայաստան ներմուծվող ալիքների եւ այստեղ հեռարձակման ուրեմն կարգը ոնց պիտի արվի, որ ճիշտ լիցենզավորվի։ Նախկինում ալեգորիայով պատմեմ, ոնց որ քննարկում ենք, նախկինում ուրեմն պատկերացրեք, այո, սառն անցնում, չէ՞ երևի։ Նախկինում տեսեք, ուրեմն գալիս էր մի բեռնատար, որը իր հետ բերում էր դիցուք յոգուրտ։ Եվ այս յոգուրտը հանգիստ մտնում էր սահմանը, բաժանում էր խանութների մեջ, եւ խանութները արդեն իրենց յոգուրտները վերցրած գալիս էին հեռուստահանձնաժողով տվյալ պարագայում, այսինքն իրենց ալիքներով, եւ ասում են մենք այսպիսի ալիքներ ենք հեռարձակելու։ Այս պարագայում մենք շատ տրամաբանական փոփոխության ենք ենթարկել այդ մոդելը եւ այդ բեռնատարը, որ մտնում է Հայաստան, մենք մաքսազերծում ենք անմիջապես, այսինքն դիստրիբյուտորը ինքը գալիս եւ ասում է հանձնաժողովին, որ ես այսպիսի ալիքներ եմ բերում Հայաստան, հանձնաժողովը ասում է լավ, հրաշալի է, մտցրուներց, այսինքն մաքսազերծման բոլոր կանոններին համապատասխան, եթե նորմալ ապրանք է մտնում է, եթե ոչ, այնտեղ արդեն կարգերը սահմանված են առանձին եւ դա բաժանվում է արդեն ցանցային օպերատորներին եւ ցանցային օպերատորները այլևս որևէ խնդրեմ չեն ունենում այդ ալիքների հետ, որ ամեն նոր մտածի համար գան եւ հանձնաժողովի հետ խոսեն այդ մասին, այլ ուղղակի հանգիստ կարող են օգտվել շուկայում առկա բոլոր դիստրիբյուտորների ծառայություններից, որոնք ի սկզբանե արդեն պայմանականորեն մաքսազերծված են հանձնաժողովի կողմից։ Մենք ինչ կարող ենք ուզում եի, որ դուք կանգ առնեիք հատկապես հնարավորությունների վրա, մենք սահմանափակումների մասին կարծես շատ խոսեցինք, բայց օրենքը ահռելի հնարավորությունների դաշտ է։ Ես այդ ազատականացման մասին, այո, դա ոչ միայն
այսպես կենտրոնական եւ առաջնային այսպես հերոստատիկների համար, այլև մարզայինների համար եւ ռադիոների համար եւ ռադիոների համար եւ այն կարողությունները, որոնք մենք պատկերացնում ենք տարիներ ի վեր գեներացվել են հանրային հերոստանգերությունում, այդ հնարավորությունը փաստորեն օրենքով մենք այլևս առաջարկում ենք հասանելի դարձնել, շնորհակալություն, այսպես հիշեցեք այդ բոլոր կարևոր բաները, բաղադրիչները, որտեղ քանի որ օրենքը իսկապես լրիվ նոր է եւ ահագին բաներ կան, բոլորին անդրադառնալ այս պայմանությամբ կարող չհիշեմ, կարծում եմ որ կոնստրուկցիան ավելի կարևոր է, բայց փաստորեն դրանք ավելի կարևոր բաներ են։ Նախ առաջին հերթին այո, մենք այնպես հնարավորություն ենք ուզում ստեղծենք, որ մասնավոր մուլտիպլեքսները, ինչպես ասեցի քիչ առաջ, բայց ավելի մանրամասնեմ, 2 եւ ավելի մարզում կամ Երևանում կարողանան գործունեություն ծավալել։ Ինչու, այսինքն նախկինում դա հնարավոր էր միայն Հայաստանի Հանրապետության տարածքում իրավունք կար նման բան անելու, երբ որ ասում ենք մուլտիպլեքս, նույնիսկ հիշեցնեմ, հասկանում ենք աշտարակը, իր ամբողջ ցանցով, ոնց որ կարելի ասել դրանից եւս մի հատ լինի, որը զուգահեռ է նույն գործողությունը, նույն ծառայությունը մատուցի այլ հեռուստաալիքների։ Եվ դրանք կարող են լինել արդեն 2 մարզում, ոչ թե ամբողջ Հայաստանում, Երևանում, մյուսը ռադիոների մասով անպայման ասեմ, որ մենք նաև ես խոսել եմ բարձր տեխնոլոգիաների նախարարի հետ եւ մենք արդեն մտածում ենք ռադիոյի ցանցի թվայնացման մասին, այս պարագայում նաև հանել ենք սահմանափակումը մնացած բոլոր մարզերում բացի Լոռից եւ Շիրակից ռադիոների մրցույթի, այսինքն կարող են այդ հաճախությունները արդեն ավել մրցույթի, իսկ թվայնացումից հետո ընդհանրապես դրանք շատ կդառնան եւ մենք հնարավորություն կունենանք ռադիոյի բիզնեսով զբաղվողները կոնկրետ լայն մեծ ծավալվելու հնարավորություն կունենան։ Եվ նաեւ մենք մտածում ենք, որ մարզային հեռուստաընկերությունների զարգացման համար մենք եւ քննարկել եւ որոշել ենք, որ կարելի է հանրային հեռուստաընկերության պատրաստած կրթական, գիտական եւ մշակութային հաղորդումները, որոնք հանրային սեփականությունն են, ոչ ուշ քան մի տարի հետո հնարավորություն տալ իր ամփոփող բովանդակությամբ հեռարձակելու նաեւ մարզային հեռուստաընկերություններին բոլորին, այո, այսինքն պատրաստի, ինչու է սա կարևոր նաեւ, որովհետեւ մենք այս օրենքով նաեւ խստացնում ենք հայֆիկացիան, հայալեզվացումը եւ ենթադրում ենք անցումային դրույթներով, որ տարի ու կես մոտավորապես հետո պետք է 100%-անոց հայալեզու կոնտենտ լինի, որպեսզի վախենալի չհնչի, ասենք որ դա վերաբերում է նաեւ օտարերկրյա ֆիլմերին, որոնք ուղղակի ունեն ենթագրեր կամ թարգմանված են, եւ չի վերաբերվելու երաժշտական եւ հենց լեզու սովորացնող կրթական հաղորդումներին, բայց մնացած բոլորը պետք է ենթադրվի, որ հանրային բովանդակության օգտագործումը նաեւ կնպաստի, որպեսզի նոր բացվող հեռուստաընկերությունները կարողանան հաղթահարել հավելեմ այդ 2 օր առաջ հրապարակեցի, օրենքի նախագծի մասին, քաղաքացիների հիմնական գերակշռող մասը շատ ոգևորված էին, բայց միևնույն ժամանակ ասում էին, այո, պետք է փակել այս ալիքը, այս հեռուստահաղորդումը, ես ուղղակի ուզում եմ ասել, որ օրենքի նախագծով եւ առհասարակ մեր քաղաքական թիմը եւ մենք որևէ պարագայում նման հարց լինել չի կարող եւ գուցե կլինեն քաղաքական շատ ուժեր, որ կերազեն, որպեսզի մենք այդ ճանապարհով ընթանանք, բայց ստիպված եմ հիասթափեցնել։ Սիրելի քաղաքացիներ, խնդիրը նրանում է, որ մենք որևէ հաղորդում, հաղորդաշար, որ առավել եւս որևէ հեռուստաալիք փակելու, չունենալու խնդիր դնել մեր առաջ չենք կարող։ Դա առհասարակ դեմ է մեր արժե համակարգին եւ հույս ունենք, որ առաջիկայում այդ համեմատությունները նախկին իշխանությունների գործելավոճի հետ չի լինի, բայց մեր խնդիրը սահմանել խաղի նոր կանոններ, առողջ կանոններ, որը այո, շատ եւ շատ հեռուստահաղորդաշարեր, հաղորդումներ ստիպված կլինեն եւ հեռուստաալիքներ ստիպված կլինեն հետեւել դրան։ Այսինքն մեր խնդիրը, երբ մենք ասում ենք, որ պիտի մաքրենք եթերը, կհնչի դա, չգիտեմ, չափազանցված, գրոտեսկային, բայց մենք իրապես մեր արժեվ խնդիր ենք դրել, որպեսզի թող ավելանան հեռուստաալիքները, բայց նրանց արժեվ պետք է լինեն որոշակի խաղի կանոններ, ի վերջո նրանք օգտվում են հանրային մուլտիպլեքսից,
Հետևաբար շատ արդարացի է, որպեսզի լինեն խաղի կանոններ։ Ես ընդհանրապես մեկ օրինակ եմ ուզում բերել խորհրդարանական լսումների ժամանակ ես հանդես եկա խոսելով տարատեսակ արտասահմանյան սերիալների մասին, նշեցի, որ կարծիք հնչեց, որ մարդիկ դիտում են, հետևաբար կա պահանջարկ։ Իսկ ես հարցադրում անեցի հռետորական, ասացի, իսկ մենք այլընտրանք առաջարկել ենք, որ նեղանում ենք մեր քաղաքացիներից, որ հնդկական, բրազիլական սերիալներ են դիտում, եւ մի քանի օր առաջ ես նամակ ստացա հանրայինի արդեն նախկին տնօրեն Մարգարիտա Գրիգորյանից, որտեղ ներկայացում էր վերջին օրերին վիճակագրությունը հեռուստասերիալների եւ առաջին տեղում անատոլական պատմությունն էր, որը հեռարձակվում է հանրային հեռուստաընկերությամբ։ Ինչը ինձ համար գոնե թե չափազանց ոգևորող էր, շատ ուրախացնող, ես ինքս եմ դիտում այդ հեռուստասերիալը եւ մեր խնդիրը հետեւյալն է։ Մեր հանրությունը անհրաժեշտություն կարիք ունի լավ արտադրանքի, որակյալ պրոդուկտի եւ մենք այս օրենքով նաեւ սա ոչ թե միայն խստացնող եւ պատժող, բայց նաեւ խրախուսող եւ աջակցող օրենքի նախագիծ է, այն խրախուսում է տալ լավ արտադրանք։ Մեր հիմնական ասելիքը առհասարակ մեր հեռուստաալիքների գործընկերներին հետեւյալն է. մեր հեռուստադիտողը ավելի լավ պրոդուկտի է արժանի։ Բայց որպեսզի մի քիչ այսպես դինամիկ անցնի, ամեն դեպքում դուք եք վերահասկացնում, հիմա փակում եք ալիքներ։ Ես վերահաստատում եմ, ես նաև հասկացա ակնարկը ներողություն եմ խնդրում, մասնագիտականի մեջ շատ էի խորացել, վստահ եմ, որ քիչ մաքրել։ Բայց ամեն դեպքում ես ուզում եմ այդ կոնստրուկցիան մոտավորապես, որպեսզի հետագայում նաև լրագրողներին, որտեղ մեզ լրագրողներ կլինեն, ինչ-որ կանակությամբ, որպեսզի խուսափենք մեծ կոնստրուկցիաների մասին խոսելու վրա ժամանակ ծախսելուց եւ ավելի դետալային քննարկումներ ծավալենք, բայց ժամանակ ունենք դեռ կհասցնենք ամեն ինչն անել։ Վերահաստատում եմ ինչ որ ասաց պարոն Հարապետյանը, ասեմ ավելին, որ մենք այս օրենքով նաեւ որոշակիորեն բովանդակային վերահսկողության իրավունք ենք տալիս նաև հանձնաժողովին, իհարկե այդ վերահսկողությունը չի նշանակում, որ մահակ ենք տալիս, այլ ընդհանրապես իրավունք, ընդհանրապես իրավունք, որպեսզի հանձնաժողովը բովանդակային թեմայով կարողանա շփվել մեդիացառայությունների հետ եւ տեքստեր ասել որոշակիորեն եւ նրանք չդիմադրեն, որովհետեւ դրանք այն բովանդակությունը, որի մասին պիտի զրույց գնա, դա ամբողջ աշխարհին, քաղաքակիրթ աշխարհին բնորոշ ուրեմն երևույթ է, խոսքը գնում է կարծիքների հավասարության, կարծիքների բազմազանության, ընդհանրապես ներկայացվող կոնտենտի բազմազանության, կեղծ տեղեկատվության բացակայության, այսինքն այն, ինչը որ ենթադրում է նորմալ առողջ հասարակության առողջ հեռուստաալիք, այսինքն խոսքը չի գնում իշխանություններին ավելի շատ ձայն տալու կամ չգիտեմ ընդդիմությանը ճնշելու կամ ընդհանրապես եւ դա վերաբերում է բոլորին հավասարապես անկախ նրանից թե ով է այդ պահին իշխանություն, ով է այդ պահին ընդդիմություն, ով է այդ պահին ինչ որ X գաղափարախոսության կրող կամ ով Y վերաբերելու է բոլորին եւ հեռուստաընկերությունները կամ տեսալեսողական մեդիա ծառայությունները իրենք պետք է գիտակցեն, որ այլևս այդ խաղի կանոններով են խաղալու, որպես քաղաքակիրթ երկրում գործող, քաղաքակիրթ պայմաններում աշխատող, քաղաքակիրթ տնտեսվարողներ։ Ես կուզեի ավելացնել, չափազանցրած չեմ լինի, եթե ասեմ, որ սա մեր երկրի համար ունի ազգային անվտանգության կարևորություն եւ նշանակություն, եւ ներքին իմաստով, եւ արտաքին իմաստով, ես կարծում եմ, որ սա մեր հասարակության դիմադրողունակությունը ամրապնդող նախաձեռնություն է եւ մենք խոսեցինք սրա մասին թերևս 2018 թվականի հեղափոխությունից հետո կարևորագույն նախաձեռնություններից մեկն է, որ միասնաբար արեցինք, որի համար նաեւ ես շնորհակալ եմ, որ այդ առաջարկը եղավ մասնակցելու այս աշխատանքներին եւ հայաֆիկացման իմաստով ըստ էության ինչքան մեծ կարևորություն մարզային կոմունիկացիայի մենք հստակ նաև նշենք օտար հեռուստաալիքների մնալ չմնալու հարցը հանրային մուլտիպլեքսում ըստ էության միայն ռուսական միջպետական
Միջպետական համաձայնագրերով, այո, ամրագրված պայմանավորվածությամբ հեռուստաալիքները կարող են այնտեղ լինել եւ ըստ էության մեկ ալիք կարող է այս պահին, չէ, երկու ալիք կարող է ռուսական մնալ։ Ես քանի որ դա պետք է մի հատ հանձնաժողովից հասկանալ։ Սա եւս չափազանց կարևոր է եւ մենք կարծում եմ մեր արտաքին գործընկերներին եւս հստակ ուղերձ հղենք այն խաղի նոր կանոնները կամ պայմանները, որոնք որ ամրագրված են օրենքում, ըստ էության միջպետական համաձայնագրերով են այլևս օտար լեզուներով հեռուստաընկերությունները, օտարերկրյա հեռուստաընկերությունները հեռարձակվելու մեր երկրի տարածքում։ Ներքին քաղաքական իմաստով ես կարծում եմ չափազանց կարևոր է, չափազանց սպասված է, որպեսզի իսկապես կարողանանք այնպիսի մեխանիզմներ ներդնել, ինստիտուցիոնալ մեխանիզմներ, որոնք ընդհանրապես որևէ ձևով չեն պայմանավորում օրվա իշխանության ով լինելը։ Երկարաժամկետ ապահովագրում են երկրին այն ռիսկերից, որի մեջ ենք մենք բոլորս այսօր, եւ այո, գուցե ես անձնապես պիտի ասեմ, որ մարզային իմ այցելությունների ժամանակ մշտապես մեր ազգաբնակչության կողմից այսպես պահանջ է դրվում գնալ ավելի հատու եւ կոշտ միջոցների, ինչպես դուք նաեւ շեցիք, պարոն Հայրապետյան, եւ գուցե շատ էլ օբյեկտիվորեն արդարացված պահանջ է, բայց այն հիմքերը ես ուզում եմ հավաստիացնել, որ դրվում են այս նախագծով եւ հույս ունեմ, որ այն կդառնա օրենք, լուծում են մեծ այսպես հիմնական մտահոգությունները, ըստ էության մենք կամ բարարքով են նախապատրաստում ստանդարտներ ենք դնում հեռուստաընկերությունների առաջ, բովանդակություն արտադրելու տեսանկյունից, որոնք ուղղակի բացառում են կամ նվազեցնում են, այդպես ասենք ես։ Ուղղակի այո, այն սպառնալիքների առատությունը, որ մենք այսօր ունենք, որը հորդում է եթերից, ես կարծում եմ, որ սա այդ իմաստով բավական լավ լուծում է պրևենտիվ իմաստով եւ ամբողջական իր նշանակությամբ։ Ես եթե թույլ տաք, արնայք մի քանի շատ հախուռն մտքեր են գալիս, բայց կարծում եմ օգտակար կլինի կիսվել, որպես կրթության, գիտության, մշակույթի հանձնաժողովի անդամ պետք է ասեմ, որ ինձ համար հատկապես շատ կարևոր է այս օրենքի նախագծով նաև մշակութային եւ կրթական բաղադրիչի կարևորումը եւ դրա արժևորումը հեռուստաեթերում։ Բացի այդ, ոչ պակաս կարևոր է փոքր եւ հատկապես մարզային հեռուստաալիքներին տրվելիք աջակցությունը այս օրենքի նախագծով, որը մեզ համար եւս ռազմավարական առումով մեծ շաբաթազանց մեծ նշանակություն ունի։ Լեզվի հետ կապված արդեն կարծում եմ գործընկերները շատ նշեցին։ Տեսեք, մենք նախորդ տարվանից, երբ շփումներ սկսեցինք հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովի հետ եւ ասում էինք ինչու այս, չգիտեմ, բռնության տեսարանները, քարոզը եւ նմանատիպ անթույլատրելի երևույթները, ուրեմն հայհոյանքը, այս երևույթները ինչու համապատասխան կերպով չեն կարգավորվում, մեզ հստակ մենք պատասխան էինք ստանում, որ ըստ էության օրենքը թույլ է, չի աշխատում։ Հետևաբար այս օրենքի ընդունումից հետո ուզում եմ ասել, որ օբյեկտիվորեն որոշակի ժամանակ դեռևս կպահանջվի, որպեսզի այդ գործիքակազմը ՀՌՀ-ն ստանձնի, այսինքն պարոն Թևոսյանը երբ նշում էր, որ ինչ որ իմաստով լիազորությունները մեծանում են, մենք հենց սա նկատի ունենք, որ այսպես ասենք բացում ենք այդ հանձնաժողովի ձեռքերը, որպեսզի հնարավորություն ստանա վերահսկել բովանդակությունը եւ տվյալ պարագայում անշուշտ միայն օրենքի նախագիծը բավարար չէ։ Երեք եւս քննարկման ժամանակ ազգային ժողովում նշեցինք, որ հավելյալ ռեսուրսներ է հարկավոր, որպեսզի այդ մշտադիտարկումը իրականացվի ամբողջ ծավալով, բայց մենք հերթով
քայլ առ քայլ գնում ենք այս ճանապարհով, այսինքն օրենքի նախագծի շրջանառությունից հետո, քննարկումներից հետո եւ հուսամ օրենքը ընդունվելուց հետո այլ գործողություններ կան, բայց ես կարծում եմ 6 ամսվա եւ մինչեւ 1 տարվա ընթացքում ամեն դեպքում մենք կզգանք, մեր հեռուստադիտողները կզգան, տեսանելի կլինեն այն փոփոխությունները, որի մասին մենք խոսել ենք ու երազել ենք իրականում։ Ես նաև ասեմ, որ խոստովանեմ, որովհետև խնդրել էի այդ հնարավորությունը ինձ տալ, որ օրենքը հնարավոր է, որ շատ հեռու է կատարյալ լինելուց, նույնիսկ որոշակիորեն անկատարություններ կան, ինչու այդ դեպքում երկար ժամանակ մենք չփորփրեցինք եւ մարդկային գործոնը իսպառ չվերացրեցինք միջև շրջանառության մեջ դնելը, դա այսինքն ինչու եմ սա ասում, որտեղ գուցե կկարդաք, կնկատեք եւ կդիմեք ամեն ինչ քննարկելի է, սա առավել եւս դիմում եմ փորձագետներին եւ ոլորտի մասնագետներին, բայց շուտով լրանում է հանրային մուլտիպլեքսում ուրեմն գործունեություն ծավալող հեռուստաընկերությունների լիցենզիայի ժամկետը եւ շատ կարեւոր է որպեսզի մինչեւ նոր մրցույթի հայտարարումը նոր դիմող հեռուստաընկերությունները կամ նույն հեռուստաընկերությունները, որոնք ուզեն նորից դիմել, ծանոթ լինեն առնվազն խաղի կանոնների կոնցեպտին։ Եվ որով իսկ կոնցեպտը դա այն է, ինչ որ այս նախագծում ներառված է եւ ինքը միայն դետալային փոփոխությունների կարող է ենթարկվել, իրականում մնացածը ինչի մասին մենք խոսեցինք, դրանք կարծում եմ, որ մեր առանցքային մոտեցումներն են եւ փոփոխելի չեն, որովհետեւ հայեցակարգային են, այսպես ասած։ Ինչ վերաբերում է առհասարակ այդ խստացնող նորմերի հետ կապված, այո, առանձին դեպքերում օրենքի նախագիծը բնականաբար նախատեսում է, բայց մենք բավականին մեծ ծավալի միջազգային փորձ ենք ուսումնասիրել։ Հա, լավ, խնդրեմ։ Համեցեք, որ մենք բավական լավ գույքագրել ենք միջազգային փորձը եւ ամենահաջողվածները ըստ էության եղել են մեր մշտապես մեր սեղանին եւ մենք օգտվել ենք թե իցուկ այս պարագայում ինչպիսի փորձառություն ունի Մոլդովան կամ Եվրամիության այլ երկիր եւ այդ իմաստով պիտի ասեմ, որ օրենքը հարուստ է միջազգային փորձի։ Բացի այդ, մենք նաև դա քննարկել ենք մեր գործընկերների հետ տարբեր հանրահասակական կազմակերպությունների, միջազգային կազմակերպությունների հետ, ստացել ենք նրանցից արձագանքներ գործող արկա օրենքի թերությունների հետ կապված, քննարկել ենք շահառուների հետ, եթե ոչ բոլորի, ապա գոնե խումբը ներկայացնող առանձին բացենք հիմա էլ։ Իհարկե, անշուշտ։ Ես ինչու այս թեման բացեցի, ուզում եի ասել, որ երբ մենք ուսումնասիրում էինք արգելի քաղաքացիներ միջազգային փորձը, ըստ էության գործող հեռուստատեսության եւ ռադիոյի մասին օրենքը ամենաերևի թե եթերի բովանդակության որակի վերահսկողության տեսանկյունից ամենաթույլ կարգավորումներ ունեցող ավելացնել ոչ միայն բովանդակության, այլ ընդհանրապես դաշտի կարգավորումը, որովհետև շատ փոքր հատված էր կարգավորում, հա, ինքը որովհետև շատ հին էր, իսկ տեխնոլոգիաները աճում են եւ հնարավորությունները մեծ են։ Միևնույն ժամանակ մենք հասկանում ենք, որ քաղաքական իրողություններն էին տարբեր։ Նախկինում հանձնաժողովը ընդհանրապես որևէ կարևորություն ու դերակատարություն ըստ էության ձևական մարմին է, իրական որոշումները կայացնում էին բոլորովին այստեղ, պարոն ինքն է դա խոստովանել ըստ էության, որ 2018-ի հեղափոխությունից հետո շատ կտրուկ աճել են նախ այդ իրենց թիվը աճել է, երեք ներկայացում էին թե քանի հեռուստալիքներ են տուգանվել։ Այո, եւ նաեւ նրանց հանդեպ դատական հայցերի թիվն է աճել նույնպես։ Ավելի անկաշկանդ են, այո, ավելի անկաշկանդ են, ուզում եմ ասել, որ այո, գուցե եւ ես վստահ եմ, որ կլինեն որոշ դաշտում խաղացողներ, հեռուստա ալիքների, չգիտեմ, ներկայացուցիչներ, անհատ ներկայացուցիչներ, որոնք կփորձեն, հա, սա ներկայացնել որպես շատ խիստ, չգիտեմ, խոսքի ազատությունը սահմանափակող։ Մենք առաջարկում ենք առաջիկա 1-2 ամիսներին ուշով հետևել նախագծի քննարկումներին։ Այստեղ որևէ արտառոց բան չկա եւ թեպետ եւ մենք խոստովանում ենք, որ կլինեն նոր փոփոխություններ, վստահաբար բացթողումներ կլինեն, բայց էությունը ըստ էության համապատասխանեցված է միջազգային նորմերին, այսինքն այս իմաստով
նրանք ովքեր ըստ էության կփորձեն սա քաղաքականացնել կամ անհարկի աղմուկ բարձրացնել, կրկնում եմ, առանձին բովանդակային հարցերի շուրջ չէ, այլ կոնտեքստում ներկայացնել, ուզում եմ, որ դրան են ըմբռնումով մոտենանք հարգելի քաղաքացիներին, որովհետև սա ինչ որ առումով նախկինում արկա պայմանները, որ կոմֆորտ զոնայի մեջ էին դրել շատ եւ շատ դաշտում գործող կազմակերպությունների փաստորեն իրենց մղելու է դուրս, նրանք պիտի ռեսուրսներ դնեն, նրանք պիտի ավելի լավ որակի արտադրանք տան հանրությանը եւ այս իմաստով ավելի պատասխանատու ամենաթողությունը, որը նաեւ օրենքի թույլ լինելու պատճառով է ստեղծված, ուղղակի ես կարծում եմ այո կլինեն պաշտպաններ, ովքեր կուզենան ստատուս կարողանան Սիրելի հայրենակիցները ինձ թվում է իրենք արդեն Հայաստանի Հանրապետությունում ապրող մարդիկ են եւ պետք չի իրենց ներկայացնել թե ամենաթողությունը ինչ է կամ կա այն արդյոք թե եւ ես հասկանում եմ ովքեր պիտի դուրս գան օրենքի դեմ, նրանք ովքեր հենց ամենաթողության ջատագովներն ու պաշտպաններն են եւ ես մեր իսկապես իմանան, վստահ լինեն, որ օրենքը գալիս է այս ահռելի խոպան դաշտը, ըստ էության չկարգավորված դաշտը։ Բայց ամեն դեպքում ես քննադատության մյուս ձևը կուզեի դրանից առանձնացնել եւ կարծում եմ, որ բոլորը կհասկանան, որը մյուսից ոնց տարբերվում է, որովհետեւ այն ագրեսիան, որը տեղի ունենալու մեր նշած նոր խոսացած է խմբերի կողմից ներկայացվելու է, առողջ քննադատություն եւս անխուսափելու է լինելու է եւ կա ընդհանուր մինչև մեր ֆրակցիայի ներկայացուցիչների կողմից, որոնք ծանոթացել են եւ որոշակի վերապահումներ ունեն մասնավորապես խոսքի ազատության հետ կապված սահմանափակումների, որովհետեւ թվում է թե մենք ամեն ինչ արել ենք, որ հավասար է, նկատել են, որ սա կարող է որոշակի խոսքը եւ կարող է նույնիսկ ստիպեն, որպեսզի մենք ավելի մեղմացնենք սիրով, եթե կա որևէ բան, որը կարող է որևէ կերպ խոչընդոտել խոսքի ազատության Հայաստանում, ապա այո, դա պետք է վերանայվի եւ հասարակական կազմակերպությունների կողմից կա օրինակ հենց երեք խոսակցություն ունեցա մեր գործընկերներից մեկի հետ, որ ինչու հասարակական կազմակերպությունները չեն կարող բացել հեռուստաընկերություն եւ երկար դիալոգից հետո ես հասկացա, որ այստեղ նույնպես մտածելու բան կա, որովհետեւ հանգամանքներ կան, որոնք մենք նկատի չենք ունեցել, հա, որ նույն տնտեսվարման իրավունքը արդեն փաստացի իրենք ունեն եւ ընդհանրապես մի տարբերություն է, որ մեկը բաշխում է եկամուտ, մյուսը չի բաշխում։ Ընդհանրապես այդ դեպքում ինչու ենք սահմանափակում, եթե կարող են կազմակերպությունները նորմալ հեռուստաընկերություն։ Այսինքն էսենական այլ լիքը բաներ կա, որոնք թվում է որոնք մենք կլսենք այդ քննադատությունները, կխոսենք, մեր բացատրությունները կտանք, հիմնական փաստարկները կլսենք եւ հնարավոր է նաեւ որոշակի փոփոխություններ լինեն։ Այս քննադատությունները կուզեի, որ մենք անպայման տարբերակենք եւ առաջիկայում բացենք, հրավիրում ենք ազգային ժողով այս քննադատողներին եւ բացենք, պատրաստ ենք համագործակցել, որովհետեւ կրկնում եմ, դեռ նոր է դրվել շրջանառության մեջ օրենքի նախագիծը, չի բացառվում, որ զգալի փոփոխություններ ամեն դեպքում կկրեն։ Բացի այդ, ես ուզում եի ասել, որ նախագծով նախատեսվում են շատ եւ շատ այլ փոփոխություններ, պարոն Թևոսյանը ուղղակի չմտավ, հա, շատ տեխնիկական է, մրցութային հանձնաժողովի հետ կապված, խորհրդի հետ կապված, եթե կուզեք, թեկուզ եւ շատ հակի։ Տեսեք, այնտեղ ինձ թվում է այդ կարևոր բաները շատ པարզ գրված են, նախագիծը արդեն իսկ հասանելի է, պետք է ազգային ժողովի կայքում լինի, եթե դեռ չկա, լինի, մի խոսքով հասանելի է լինելու, կարող ենք այդ դետալները առանձին քննարկել, ուղղակի ինձ թվում է երկար ժամանակ կխլի այն, որ ես բացատրեմ ինչ էր նախկինում, հիմա ինչ է եւ ինչու, հա, եթե ինչ-որ մեկին հետաքրքրի ինքը չհասկանա դա ինչու, սիրով արդեն դետալային մի ամիս ժամանակ ունենք, կարող ենք ամեն օր այդ։ Ուզում եմ ես ընդհանրապես ուզում եմ ասել, որ մենք հիմնական մեր շեշտադրումը արեցինք, հա, թե բովանդակությանը, թե եթերի որակին, բայց սա ծավալուն օրենք է, ըստ էության սա նոր օրենք է, սա մեծ օրենք է եւ իրականում բազմաթիվ բաղադրիչներ է իր մեջ պարունակում, այսինքն միայն այն չէ, ինչ մենք ձեզ ներկայացինք, բայց բոլոր դեպքերում ազգային ժողովի պաշտոնական կայքում նախագիծը տեղադրված է, եթե հավելյալ հարցեր կլինեն, սիրով առաջիկայում պատրաստ կլինենք պատասխանելու, եթե ավելացնելու երկու բառով ուղղակի ուզում եմ շնորհակալություն հայտնել քաղաքական մեծամասնությանը
ի վերջո այս օրենքի նախագիծը քաղաքական թիմի, քաղաքական մեծամասնության հանձնառությունն է եղել եւ ես լինելով նաեւ մեդիայից մշտապես անցնող 2 տարիներին մշտապես խոսել եմ անթույլատրելիության մասին որոշ երևույթների, որոնք արկա են մեդիա դաշտում եւ շատ ուրախ եմ, որ քաղաքական իշխանությունը, քաղաքական մեծամասնությունը ազգային ժողովի այս քաղաքական կամքը դրսևորեց ուրեմն լծվելու այս աշխատանքին եւ այս օրենսդրական նախաձեռնությամբ կարգավորելու այս կարևոր բացը, որին մենք սպասում ենք։ Ես էլ իմ անունից ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր շահագրգիռ եւ հետեւողական կերպով մասնակցել են մեր քննարկումներին, օգնել են, խորհուրդներ են տվել, օժանդակել են զուտ նորմատիվ իրավական ակտ դարձնելու գործում, հետևում նաև հասարակական են կազմակերպություններին, որոնց հետ մենք շատ ակտիվ շփվել ենք նաև կոնցեպտների վերաբերյալ ակնկալում ենք շփվել, այո, շարունակել շփումները, շնորհակալություն բոլորին, հույս ունենք, որ մենք մինչև հանձնաժողով մտնելը ունենանք իսկապես օրենքի այնպիսի տարբերակ, որը մենք կկարողանանք ասել, որ դա երկարատև եւ երկարաժամկետ հեռանկարում շատ մեծ լավ ազդեցություն ունեցող օրենք է լինելու։ Դե ինչ, շնորհակալություն պարոն Թևոսյան, պարոն Բաբաջյան, հարգելի քաղաքացիներ, շնորհակալ ենք ձեզ մեզ հետևելու համար, կհանդիպենք առաջիկայում։